Ահա։ Վերադարձանք տաղավար ու այս պահին արդեն սիրով շուտով կներկայացնենք մեր հյուրին, որի հետ խոսելու ենք կրթական ոլորտից, շատ կարևոր թեմաների ենք անդրադառնալու։ Վերջին օրերին հատկապես շատ հաճախ ենք անդրադառնում այս թեմային, որովհետև հասկանում ենք բոլորս, որ ամենահզոր զենքը կրթությունն է այս օրերին, հատկապես ու շատ հետաքրքիր ծրագրեր ենք ներկայացնելու մեր եթերից, դրամաշնորհեր, ռոբոտաշինություն, լավագույն բուհերում, այնպես որ մնացեք մեզ հետ տաղավարում։ Սերգեյ Քոչարյան, բարի լույս։ Բարի ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Սերգեյ Քոչարյան Լոնդոնայի միջազգային ուսումնական կենտրոնի տնօրենն է, բարի լույս։ Դե ինչ ներկայացնենք, հենց սկսենք զրույցը 50 լավագույն բուհեր արտերկրում, ինչպես կարող են ստանալ մեր երիտասարդներ, աշակերտներն ու ուսանողները հնարավորություն մեկնել այնտեղ։ Այո։ Տեսեք, ինչպես նշեցիք, արդեն մենք զբաղվում ենք կրթություն արտերկրում ու այդ շրջանակներում փորձում ենք մեր ուսանողներին համար հասանելի դարձնել կրթությունը արտերկրում, ինչպես նաև top 50 համալսարաններում աշխարհի, քանի որ այսօր շատ տեղ է տրվում կրթությանը, շատ կարևորվում է, ուստի լավագույն համալսարանում լավագույն կրթություն ստանալը բոլորի համար առաջնահերթություն է։ Top 50 համալսարանների գործընկերներ շատ ունենք, որոնց հետ աշխատում ենք, եւ կարողանում ենք մեր ուսանողների ընդունելությունը մաչելիորեն կազմակերպել, այսինքն բավականին հեշտ եւ մեր ընթացակարգերին համապատասխան արդեն ընդունելությունը կազմակերպում ենք Կանադայից մինչև Ավստրալիա, շատ տարբեր երկրներում։ Ինչ է նշանակում հեշտ կազմակերպել, ինչ չափանիշներ պետք է ունենա ուսանողը։ Տեսեք, դրսում ընդհանրապես կրթություն ստանալու համար կարևորագույն երկու ֆակտորները, գործոնները, դրանցից մեկն է նախկին ակադեմիական պրոգրեսը, այսինքն եթե մենք բակալավրատ սովորելու, ապա մեր ավագ դպրոցի գնահատականներն են խիստ կարևորում, անկեղծած Հայաստան մի փոքր այդ ամեն ինչի հետ խնդիր ենք ունենում, որտեղ մարդիկ միշտ չէ որ կարևորում են իրենց գնահատականները, բայց իրականում դրանք միշտ ուշադրության կենտրոնում են եւ կարևորագույն ֆակտորներից մեկն են։ Ինչպես նաև, եթե անգլերենով կրթություն ունենալու, ապա անգլերեն լեզվի իմացությունը, կամ եթե այլ լեզվով կրթություն ունենալու, ուրեմն այդ համապատասխան լեզվի իմացությունն է շատ կարևոր։ Այդ երկու գործոններն են, որոնք որոշիչ են ուսանողի ընդունելության համար։ Ինչպես մի փոքր հետո էլի կխոսենք, նաև կան դրամաշնորներ, որոնք համալսարանները դրամադրում են ուսանողներին, հիմնական դրանք մասնակի են, մի քանի դեպ ունեցել ենք նաև մինչև 100%։ Ես դեռ չեմ խոսում, Սերգեյ ջան, մինչև դիմելը, երբ որ ես օրինակ եկա ձեզ մոտ, ուզում եմ դիմեմ, լավագույն ինչ-որ մի հատ top 50-ում, ոնց որ դուք ասեք, բերից ինչ-որ մեկում սովորեմ։ Ձեզ մոտ ես անցնում եմ ինչ-որ մի ստուգում կամ քննություն կամ չգիտեմ վերապատրաստում։ Անցնում ենք խորհրդատվություն, տեսեք Ռուբեն ջան, երբ որ ցանկացած ուսանող գալիս է մեզ մոտ, մենք ուզում ենք հասկանանք երեխայի պոտենցիալը։ Իրականում ուսանողը, մենք նայում ենք կոպիտաս այդ համալսարանի ընդունելության հանձնաժողովի աչքերով։ Տեսնում ենք ուսանողը որ համալսարանում կարող է ձգտել, այսինքն որ ու իրականում հասկանալով ուսանողի մինչ կերպարը, հա, հասկանում ենք արդյոք ինքը օրինակ կարա այս ինտենսիվ համալսարանում արդյոք իր տեղնա, այսինքն ինքը այս տեսակինը թե չէ։ Բացի այնից կարևորագույն ֆակտորները նայում ենք անգլերեն լեզվի իմացությունը, գնահատականները, իր հետագա պլանները, ինչ կարիերա է ուզում անել, այսինքն ինչ մասնագիտացում է ուզում ստանալ, ըստ դրա խորհրդատվություն ենք տալի, թե որ համալսարան ընտրել, որ երկրում ուսումը ստանալ, որպեսզի լավագույնը իր արդյունքին հասնի։ Այդ խորհրդատվության շրջանակներում անպայման ստուգում ենք, թե ուսանողը որտեղ կարող է հավաքնել։ Ու մեր գործընկեր համալսարանին դիմելուց մենք ուզում ենք, որ ունենանք հաջողակ ուսանողներ ու հաջողության բազմաթիվ պատմություններ։ Դրա արդյունքում մենք ուսանողին ճիշտ խորհրդատվություն ենք տալու դիմել այնտեղ, որտեղ որ նա ունի մաքսիմալ շանսեր, չի ասեմ, նա ունի ընդունվելու հավանականությունը բարձր է ու լավագույն բուհն է իր կրթական պատրաստության համապատասխան։ Նաև նշեցիք, որ եղել են դեպքեր, երբ համալսարանները դրամաշնոր են դրամադրել մինչև 100%։ Այո։ Ինչ կարգով է, հա, ընտրությունը կատարել։ Այո, տեսեք, համալսարանները, մեր գործընկեր համալսարանի դպրոցները, իրանք ունենում են որոշակի ֆոնդ, ամեն տարի գրեթե հաստատում են որոշ համալսարանների բյուջեների մասին, մենք ունենք հստակ պատկերացում։ Օրինակ, մենք գիտենք, որ մեր ուսանողը SS կրիտերիաներ ունենալով կունենա այսքան դրամաշնոր, լավ, այդ համալսարանի կողմից։ Որոշները մրցակցային են, այսինքն ուսանողները պետք է դիմեն ու հասկանան, ով ինչքան ստացավ այդ ֆոնդից։ Ամեն դեպքում ունեցել ենք մի քանի դեպք Newcastle համալսարանում Անգլիայում, բավականին լավ համալսարան է, Russell Group-ի անդամ, այդ լավագույն համալսարանների Անգլիայի խմբի անդամ է։ Ունեցել ենք Foundation Program-ը նախապատրաստական տարբերակ 100% կրթաթոշակ տարածաշրջանի համար, երկու անգամ, եւ երկու անգամ այդ տարածաշրջանից մեր հայ ուսանողն է գնացել։
այսինքն համասարան տվել է ամբողջ տարածաշրջանի համար եւ մեր հայաստանում մասնակցել է։ Նաեւ ինչպես գիտենք, ոչ մի խոսեցինք միայն ուսանողներից ու բուհ ընդունվելու հնարավորությունից, բայց նաեւ նշենք, որ կա նաեւ ավագ դպրոցում սովորելու հնարավորություն, ամառային ճամբարներ, նաեւ մասնագիտական մի քանի շաբաթ կամ ամիս տևող կուրսեր։ Խնդրում ներկայացնեմ։ Սիրով մեկ բան ավելացնեմ այդ դրամաշնորհների հետ կապված։ Բացի այդ 100% դրամաշնորհներից, մեր շատ գրեթե բոլոր բուհերը մասնակի առնվազն դրամաշնորհներ տալիս են։ Ու իրականում ունենալով 50% դրամաշնորհ կամ անգամ ավելին, իրանք բավականին մեծ ամեն դեպքում զեղչ է, էլի, այդ կրթության ֆինանսավորման հարցում, ու այդ ֆինանսական միջոցներից մեր բոլոր ուսանողները գրեթե օգտվում են, այսինքն իրանք կարողանում են որոշակի դրամաշնորհ ստանալ, որպեսզի մեղմեն իրենց ծախսերը։ Անդրադառնալով այլ կրթական ծրագրերի արտերկրում, ամառային դպրոցներ, կարճամկետ մասնագիտական կուրսեր, ցերտիֆիկետա պրոգրամները կամ ավագ դպրոցներ, այո, եւս ինչպես նշեցի, մենք գործընկեր ենք Կանադայից մինչև Նոր Զելանդիա, իրականում Նոր Զելանդիան այդ ամենա պահանջված տեղերից չէ, որտեղ ուսանողներ գնում, բայց շատ ուսանողներ հետաքրքիր է ինչու։ Ինչ օրինակ Նոր Զելանդիան պահանջված չէ։ Մարդիկ մտածում են, որ բավականին հեռու է, անկեղծ ասած մարդը նաև, որտեղ շատ լավ ընդեղ դպրոցներ ու համասարան իրականում կան, բայց երբ մշակութային ու մարդկանց ակնկալիքների մենտալիտետի մի քիչ հարց է։ Լավ, լավ, ներողություն, շարունակեք համեցեք։ Եթե խոսենք մենք այդ ավագ դպրոցների այլ ծրագրերի մասին, իրականում Հայաստանից ամենա նախընտրելի երկրները, դրանք կլինեն Ամերիկան, Անգլիան, որոշ եվրոպական երկրներ եւ ավագ դպրոցներ։ Սինգապուրը թերևս։ Անկեղծ ասած ոչ։ Ոչ։ Այո։ Ոչ։ Ավելի շատ մեր սերնդակիցները շատ են ձգտում շարունակել ուսում արդեն մագիստրատուրան ավարտելուց հետո անգամ։ Տարիքային սահմանափակում չկա, չէ՞։ Տարիքային սահմանափակումները ծրագրերի շրջանակներում են։ Չէ, նկատուն է, որ վաղը հանկարծ մանեն կամ ես որոշեմ գանք, մեր Սինգապուր կուղարկեք։ Սիրով։ Կուղարկեք Սինգապուր։ Սիրով, այո։ Մենք գտանք այդ հնարավորությունը, վաղը մեր ուսումը շարունակել եւ այո, ամառային դպրոցներ, մասնագիտացված կուրսեր։ Ամառային դպրոցները ճիշտ ասած մի քիչ ծրագիրը գրեթե ամբողջ տարվա համար նույնն է, բայց մենք սիրում ենք կոչել այդ ամառային դպրոցներ, հա, որտեղ հիմնական երեխաների համար է միտված ժամանցային ու կրթական ծրագրեր են, իրականացնում։ Քանի շաբաթ է։ Օպտիմալ ժամանակահատվածը առնվազն 2 շաբաթն է։ Օպտիմալ շատ հաճախ ամենապահանջված ժամկետները դրանք 2 կամ 3 շաբաթական ծրագրերն են։ Եվ քանի տարեկան երեխաները կարող են։ 7 տարեկանից սկսած։ 7 տարեկանից սկսած, այո։ Փոքր տարիք երեխաների համար ճամբարային պայմանները շատ ավելի ուրիշ են ու բավականին խստությունը, 24 ժամ վերահսկողությունը, եթե ամառանը խմբեր են գնում, ապա նաև կոորդինատորը գնում Հայաստանից, որ իրենց ուղեկցում է, այնտեղ տեղում են իրենք ունենում կոորդինատոր։ Երբ կարող են ձեզ դիմել, մինչև երբ կարող են ձեզ դիմել, օրինակ ես ուզում եմ իմ աղջիկը ամռանը մեկնի ամառային դպրոց։ Երևի լավագույն ժամանակահատվածը կլինի փետրվար մարտից արդեն պլանավորելը, այո, որտեղ բավականին գործտասկա, բացի դրանից, եթե ուշ է լինի, իրականում երևի մինչև մայիս արդեն կարողանանք ամառվա համար պլանավորել։ Այդ վիզաների հարցով ճիշտ ասեմ, գիտեք երևի որ վիզաները շատ երկրներ են փակեն։ Այո, ուսանք հաջորդ տարի պատկերը կփոխվի։ Այո, հուսանք, հուսանք։ Հուսալը լավ բան է։ Իսկ այդ տարիքային խումբը, որ կա 7 տարեկանից սկսած, որ չգիտեմ, կայան վաղը գա ձեզ մոտ, որ գնա ամառային դպրոց։ Որ երկրներն էլի դուք եք որոշելու կամ դուք եք ցանկը ներկայացնում, ընտրությունն էլ միևնույնը մնում է ծնողի մոտ։ Ընտրությունը միշտ մնում է ծնողի մոտ, բայց մենք միանշանակ խորհուրդ ենք տալի անչափածների համար, ու առնվազն գոնե 12 մինչև տարեկան երեխաների համար Անգլիայի մեր դպրոցները, որտեղ իրենց տրադիցիոն այդ պահպանողական խստությունը ու հետևողականության վրա մենք համոզված ենք։ Օրինակ եթե ունենք Չեխիայում, Ֆրանսիայում, այլ երկրներում էլի բազմաթիվ դպրոցներ, միևնույնն է մենք կնգծենք, որ Անգլիայի անչափածների համար անգլիական դպրոցները շատ ավելի լավն են։ Բայց 7 տարեկան երեխան հստակ հասկանում եք, որ լիարժեք չի տիրապետում անգլերենի կամ օտար ինչ-որ լեզվի։ Տեսեք, անգամ մեծերը, որոնք որ չեն տիրապետում օտար լեզուներին, հա, որոնք որ գնում են, այնտեղ երբ որ ուսանողները գնում են, այնտեղ կարանում է որոշակի տեստեր։ Տեստերի արդյունքում հասկանում են, թե որ երեխան ինչ ունակություններ ունի լեզվական, ու իրենց համապատասխան խումբն էլ արդեն նստացում են։ Անկեղծ ասած, մենք բազմաթիվ երեխաներ ունենք, որոնք նաև մեզ մոտ են սովորում, որ ունեն փայլուն անգլերեն լեզվի, տիրապետում են շատ լավ անգլերեն լեզվի փոքր տարիքում են։ Եվ 7-8 տարեկանները գոնե դիտել են Հարի Փոթերը։ Այո։ Եվ այսպես մոտավոր պատկերացում են ինչպես են անցնում դասերը
masna vorbes angleam. Naev khosenk, kan mo zamanaka sughe, zer dasntatsneri masin, pastorin 4-is 15 tarekan yerekhaneri hamar unek dasntatsner, angleren robotashinutyun inch nunpes me shat hetakrelen, shakhmat. Ayo, tesek menk mer et kentron, vortevor aveli shat tsertikakan kartetsyun enk kharakhosum, lezunerits batsi zugaher naev khis cheshtadrutyun enk arel robotashinutyan dasntatsneri vra, inchpes naev chinarin yev shakhmat. Aisken menk Robotașinițiune ha tu când gățelov, e constructiv masă nu sau așa chiarnere să vorm e telegra vorman hatvață. Menhis care vorme ca de cum robotașințian vorte robotașințiune sau vrele, bații construcția în hava chele cam zăra ghire grele, mătați la chepene se va vorm. E vor ca în jamana că harcavăr vor să vre stirea pe tese. Robotașințiune mechici încșat dinamic. Eu tale ca în macar dacă e vor scsume, ha, sau vrea ca în pars construcția în rău, pe to asmen ne-a țara grea vorman, vor și aghide licnerițe to. Micici dejvara să-l robota și înseamnă mi chiar pe tira pe tu. Pați vor ara și ieri cu amisnerii arțiun cum arte nu s-a așa chiartă baba ca înghitel că zer pe arte în pat grea să cazul de văsta. E vin și câți buncove neri și ruben, nici câți buncove că între lezunere. Cine are în evanghelie? Desec, anglen tradițion merg gorțunițion merg cerile, aveli ca în tastarii. Anglen aveli parță, ihe. Aio. Anglen aveli șat. Cine asta nu a Aio, desec, mici esor, nailov, Ardi, hai taga pahanj de linte, inșne pahanj vațane, inșne care vor velu așharum, e vor ghite lichnene, vor hai taga masna ghite în mod arjecen stercelu, ai spune masna ghite avele patra sen la așhata șugain, mi-a înșana ghite link vor cinare în lezum, et vactanele smecne vor. Es ce ghite, se rundă, cinare în lezvi, pahanj am paimans galuie. Ischere hanere sau vorum în bolul arocanere, te întrovi, nu arțoc, dar sunt ațner, hmbakain, te anhataka. Naiv, Hosenk, Arca, o online desk. Am paiman. Desi, cum ne-am campanii e online tarberakov, robota și nițiunea mea neșan că urcă în campanii, merg mult anche să hambere șat pokren, merg mult să hambere cior sau cuț, șat zra, lezvi, da, asta este nimic, nu mă aveli meți, u unec robota și nițiunea mea, veți sau cuț aveți cilnă. Aici când merg mult în tarbe, miște anatacan motețumă ca, anca mi-e furcum, venga sunt și irang babacan din pokren. Anatacan da, asta este nimic, am lezvi, da, sunt asta nimic, avea vreme, e usan onere, cam așa chiarnere într-un menarte în anatacan da sunt tațnere. Menk ճիշտ ասած միշտ ունեցել ենք նաև online տարբերակը, որը իր պահանջվածության ծավալներով կարող է ղելա շատ ավելի փոքր։ Բայց այդ հիմքը ունենալը մեզ բավականին հեշտացեց մեր գործը կորոնավիրուսի պայմաններում մեր գործունեությունը շարունակելու համար։ Ու իրականում այն մեր մոդելը, որ ընտրել ենք մենք փոքր խմբերի հետ ենք աշխատում, այդ ֆակտորը եւս նպաստեց online դասընթացների կազմակերպմանը, որովհետեւ երբ որ մեզ խմբերին շատ ավելի դժվար է, երբ որ ճունես այդ ենթակառուցվածքը online դասընթացների իրականացնելու։ Բայց ռոբոտաշինությունը կարծում եմ արդյոք պետք է անցնի։ Online հնարավոր չի անցնի։ Հնարավոր չի, այո։ Այո։ Երեխաները, դա փորձարարություն է, դա ինչ-որ բան պատրաստել է։ Դա ոչ մի ձև չես էլ կարողանում պատկերացնել, էլի, որտեղ online։ Մեր ցերունդը գոնե չի պատկերացնում, այդ փոքրերը շատ ավելի ծրագրավորման, միայն ռոբոտաշինության ծրագրավորման բաժնի որոշ մի մասը հնարավոր է ինչ-որ ձև online հասկացնել։ Տեսական գիտելիքները, բայց ամեն դեպքում գործնականում պետք է արդեն տեղում առկա դասընթացներին մասնակցել։ Մի խոսքով շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ սկսեցիք մեզ մոտ, գտեք Սերգե Քոչարանին, դիմեք ու մասնակցեք տարբեր դասընթացներին, նաև հնարավորություն ունեցեք մեկնել արտասահման ուսումը շարունակելու, բայց մի պայմանով, անպայման վերադառնալ հայրենիք։ Ճիշտ է, ժամանակը շատ սուղ էր, բայց կարծում եմ մենք ամեն ինչ հասցրեցինք ամփոփենք շատ արագ, լակոնիկ։ Ամեն դեպքում շնորհակալություն, մենք շարունակենք մեր եթերը։